Մոսկվայում հանդիպել են Հայաստանի եւ Ռուսաստանի ազգոցնախարարները։ Միրզոյանն ու Լավրովը քննարկել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման, տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակման, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, Ղարաբաղյան հակամարտությանը վերաբերող հարցեր։ Ըստ երեկոյան հայկական կողմի տարածած հաղորդագրության, կարևորվել է ռուս խաղաղապահների դերը հակամարտության գոտում, հրադադարի ռեժիմի ամրապնդման եւ սադրանքների կանխման գործում։ Նախորդ անգամ Լավրովն ու Միրզոյանը մոտ 2 ամիս առաջ էին հանդիպել։ Ռուսաստանի արտգործնախարարը Երևան էր ժամանել Անկարայից, որտեղ բանակցություններ էր վարել իր թուրք պաշտոնակցի հետ։ Իդեպ այսօր Ռուսաստանը մեկնում Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանը Վլադիվոստոկում կմասնակցի բազմաբևեր աշխարհի ճանապարհին թեմայով արևելյան տնտեսական 7-րդ համաժողովին, որին ներկա կլինեն Ռուսաստանի եւ այլ պետությունների ղեկավարներ։ Վաղը նախատեսված է Փաշինյան-Պուտին հանդիպում։